Ձայնը տրվում է Ուժեղ Հայաստան խմբակցության անդամ Անդրանիկ Գևորգյանին, համեցեք։ Ողջույն, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ներկայացնել Դավիթ Ղազինյանի կենսագրությունը որպես տարածքային կառավարման և բնապահպանության մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու։ Դավիթ Գագիկի Ղազինյանը ծնվել է 1981 թվականին Երևանում, 2002-ին ավարտել է Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետը, ստանալով իրավագետի մագիստրոսի աստիճան։ 2002 թվականի հուլիսին ընդունվել է Գիտությունների ազգային ակադեմիայի ասպիրանտուրա, դեկտեմբեր ամսին իր իսկ դիմումի համաձայն ներկայացրել է տարկետման և զորակոչվել է բանակ։ Դավիթ Ղազինյանը ոլորտային կառավարման փորձ ունի։ 2006 թվականից առանցքային պաշտոններ է զբաղեցրել Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունում, եղել է ՀՍՍՏ տնօրենի տեղակալ, իրացման տնօրենի տեղակալ, ղեկավարել է Մուսալեռ մասնաճյուղը, զբաղեցրել է իրացման տնօրենի, իսկ 2025 թվականին գլխավոր տնօրենի պաշտոնակատարի դիրքերը։ Դավիթ Ղազինյանն ունի երկարատև աշխատանքային փորձ, աշխատելով տարբեր համակարգերում ղեկավար պաշտոններում և գործնականում ծանոթ լինելով կազմակերպչական աշխատանքի, իրավական կարգավորումների և լինելով կառավարման գործընթացների մեջ, պարոն Դավիթ Ղազինյանի թեկնածությունը ու այնուհետև նրա այդ հանձնաժողովի ղեկավարումը այս հանձնաժողովում կարող է առավելագույն արդյունավետություն ունենալ։ Սա կարևոր է նաև հանձնաժողովի տեսանկյունից, որի ղեկավարումը առաջարկվում է վստահել պարոն Դավիթ Ղազինյանին։ Այս հանձնաժողովի իրավասությունների շրջանակը շատ մեծ է։ Տարածքային կառավարում, տեղական ինքնակառավարում, գյուղատնտեսություն և շրջակա միջավայրի պահպանություն։ Այս բոլոր ոլորտներում իրավական կարգավորումների որակը որոշիչ նշանակություն ունի։ Տարիների նրա աշխատանքը վկայում է ռեսուրսների արդյունավետ կառավարման և բարդ իրավիճակներում կշռադատված որոշումներ կայացնելու կարողության մասին։ Այս ամենին գումարած աշխատանքային կարգապահությունը, համոզված ենք, նրան դարձնում են հանձնաժողովի աշխատանքներն արդյունավետ ղեկավարելու վստահելի թեկնածու։ Ամուսնացած է, ունի երկու երեխա, պահեստազորի շարքային է։ Պարոն Դավիթ Ղազինյանը ընդհանրապես դեմ է հաճոյախոսություններին, բայց ես համոզված եմ, որ իմ ավագ ընկեր, իմ լավ գործընկեր պարոն Դավիթ Ղազինյանը արդյունավետ կկառավարի այս հանձնաժողովը և ամեն բան կանի, որպեսզի այս ոլորտը ունենա լավագույնս արդյունքներ։ Պատրաստ եմ լսել հարցերը։ Հարգելի գործընկերներ, Դավիթ Ղազինյանի թեկնածության վերաբերյալ կարող եք գրանցվել հարցերի համար, գրանցում։ Ծովինար Վարդանյան, համեցեք, տիկին Վարդանյան։ Շնորհակալություն։ Ես շատ կուզենայի իմանալ հիմնավորումը, ինչպես է խմբակցությունը որոշել Դավիթ Ղազինյանի, այսինքն թեկնածություն առաջադրել այս պաշտոնում։ Արդյոք նա ունի, այսինքն այն կենսագրությունը, որը դուք ներկայացրեցիք, ինձ տալիս է ենթադրելու հնարավորություն, որ առաջադրվել է պարոն Ղազինյանը այս պաշտոնին, որովհետև էներգետիկ ոլորտը համակարգվում է տվյալ հանձնաժողովի կողմից, և սա է այն հիմնական պատճառը, ինչի է պարոն Ղազինյանը առաջադրված այս պաշտոնին։ Արդյոք այդպես է, թե ոչ։ Տիկին Վարդանյան, ես իմ խոսքում նշեցի, որ բացի զբաղեցրած պաշտոններից, պարոն Ղազինյանը ունեցել է շատ մեծ փորձ ռեսուրսների կառավարման ու ընդհանրապես տարբեր ոլորտներում համակարգման հետ կապված։ Կազմակերպչական ընդունակությունները թույլ են տալիս, որպեսզի մարդը կարողանա այս հանձնաժողովում առավելագույնս արդյունավետ դիրքավորվի։ Իսկ թե ինչի պարոն Ղազինյանի թեկնածությունը, դրանք մեր խմբակցության քննարկումների արդյունքում են տեղի ունեցել և որոշվել է հենց նրա թեկնածությունը։ Արձագանք, չունեք արձագանք։ Արամ Վարդևանյան։ Շնորհակալ եմ, պարոն։